Ես Զանգամակի մասին երբ հիշեցի։ Որ։ Քիչ առաջ որ խոսում էիք։ Որ։ Ավելի մանրամասն։ Ավելի մանրամասն եք, ձեր հարցը ավելի կոնկրետ ձևակերպեք։ Չհասկացա՞ք հարցը։ Չէ, չհասկացա։ Պատմաջան դատարան, որ պարզաբանում վկայի վրա։ Վկա, այ որ քեզ դուք քիչ առաջ պատասխանեցիք, որ Գևորգ Ղազարյանը մատնացույց է արել նշված անձանց եւ ասել է, որ նրանք Ո՞վ է Գևորգ Ղազարյանը։ Գևորգ չէ, Գառնիկ Ղազարյանը։ Հասկանալի է, չէ՞, Գառնիկ Ղազարյանը։ Դե հիմա այդ մասը երբ իմացաք, երբ մտաբերեցիք։ Որ մատնացույց է արել։ Ընթացքում հարցը։ Այո։ Առաջին հարցաքննության ժամանակ ասել եք դրա մասին, թե ոչ։ Որ հարցը։ Քննիչի մոտ հարցաքննության ժամանակ։ Այ, չեմ հիշում։ Իսկ դատարանում առաջին հարցաքննության ժամանակ ասել եք դրա մասին։ Էդ էլ չեմ հիշում։ Հիշողության հետ կապված խնդիր ունեք։ Գուցե։ Իսկ հա, ունեք։ Գուցե։ Գուցե թե ունեք, թե չունեք։ Չեմ ստուգվել, գուցե։ Կարող է ունեք իրոք։ Գուցե։ Հիմա չի գուցե ի՞նչ է բացառում։ նշանակում։ Չի բացառում։ Չի բացառում։ Այո։ Այսինքն կարող ենք հիմա ասել, որ նման տեղեկությունները դուք հենց նոր հորինեցիք։ Կարող եք տենց բան։ Չեք կարող։ Հիմա Գառնիկ Ղազարյանը դատարանում հարցաքննության ժամանակ նաև ձեր նշած ձեր համակիր Ճակերտավոր Լիանը նման տեղեկություններ չի հայտնել դատարանի, որ իբրև Գառնիկ Ղազարյանը հերքել է այն տեղեկությունը, որ ձեզ մատնացույց է արել Գևորգ Ղազարյանի և Համբարձում Ղազարյանի։ Հարցը հանվում է, որովհետև վկա Աղամյանյան նման ցուցմունք տվել։ Չէ, ես Գառնիկ Ղազարյանի մասին ասացի։ Հետո շեշտադրեցի հարցը։ Լիանա Աղամյանը նման ցուցմունք տվել է, որ ինքը նստած է եղել իրենց այդ Տաղավարը։ Այդ պահին անցնողին մատնացույց է Գևորգին, այո։ Բայց ոչ Համբարձումին։ Համբարձումի մասին է խոսում նոր Հարություն Մկրտչյանը։ Խոսքը վերաբերում է Համբարձումին։ Հիմա Համբարձում Ներսիսյանին դուք անձամբ տեսել եք այնտեղ։ Ես Համբարձում Ներսիսյանին իմ կյանքի ընթացքում երբևէ որպես այդպիսին առանձին չեմ հանդիպել, որ Համբարձում Ներսիսյանը տպավորված լինի իմ մեջ, հարգելի պաշտպան։ Կարանք դիտարկենք, որ Համբարձում Ներսիսյանն այնտեղ չի եղել։ Դուք կարող եք դիտարկել, որ Չակ Նորիսն էլ այնտեղ չի եղել։ Կարող է Բրուս Լին էլ եղել։ Մի րոպե։ Հա, դե դա մի րոպե։ Վկա Մկրտչյան։ Հարգելի պաշտպան, լռություն։ Դատարանը ձեզ բազմիցս նախազգուշացրեց, որպեսզի կոռեկտ և հարցերին նորմալ պատասխաններ հնչեցնեք ու դատարանը հիմա ձեր նկատմամբ կիրառում է դատական սանկցիա, նախատվություն է հայտարարում ձեզ, հաջորդ անգամ նմանատիպ վարքագիծ դրսևորելու դեպքում ձեր նկատմամբ կարող է կիրառվել ավելի խիստ դատական սանկցիաներ։ Ուրեմն հարցերին պատասխանեք սպառիչ և հնարավորինս կոռեկտ, առանց ավելորդությունների, առանց այլևայլությունների։ Պատվարժան դատարան, ինչ կարող ենք ենթադրել այստեղ մեղադրող կողմը, պաշտպանական կողմը և անգամ դուք, ես չեմ կարող ասել։ Այդ դեպքում ինձ այդպիսի հարցեր Չենք կանչել ձեզ մեր ենթադրությունները մեկնաբանելու, մենք կանչել ենք ձեզ հարցերի Այդպիսի հարց է հնչում։ Հարցը կհնչի, հարցին պատասխանեք հստակ։ Հարգելի պաշտպան, նաև ձեզ խնդրում եմ մնալ կոռեկտության սահմաններում և չվերածել բանավեճի։ Երևի Հիմա սիրած դերասանն է, դրա համար ես չասեցի Ով սիրած դերասանն է, էական չի, հարգելի պաշտպան, նորից եմ ասում, դրսևորել է վկան ոչ պատշաճ վարքագիծ, արժանացել է համապատասխան սանկցիա, պետք չի վերածել բանավեճի կամ այլ խոսակցությունների։